Բարև ձեզ, դուք դիտում եք հորիզոնը։ Վարչապետի գլխավորությամբ տեղի ունեցած խորհրդակցությանը քննարկվել են սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության 2022-25 թվականների ծրագրի ցուցանիշները։ Մանրամասներ են ներկայացվել մասնավորապես ըստ բնակավայրերի իրականացված գործարքների ժամանակագրության, ակտիվության եւ կարգավիճակի վերաբերյալ։ 2025 թվականի մայիսի 1-ի դրությամբ գործարքների թիվը կազմում է 2254։ Խորհրդակցության ընթացքում Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև օրերս Լոռու եւ Տավուշի մարզեր կատարած աշխատանքային այցերի ընթացքում բարձրացված խնդիրներին, տվել է կոնկրետ հանձնարարականներ։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Մարսելի քաղաքապետ Բենուա Պայանի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը կարևորել է Ֆրանսիայի հետ բազմակողմ հարաբերությունների զարգացումը, քննարկվել են Երևանի հետ ենթակառուցվածքների, կրթության, զբոսաշրջության, մշակույթի ոլորտներում համագործակցության ու համատեղ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Նախագահ Խաչատուրյանը ևս ընդունել է Ֆրանսիայի Մարսելի քաղաքապետին, մտքեր են փոխանակվել նաև պաշտպանական ոլորտում Հայաստանի և Ֆրանսիայի արդյունավետ համագործակցության շուրջ կարևորվել է այս ուղղությամբ շարունակական ջանքերի ներդրումը։ Մարսելի քաղաքապետը վերահաստատել է Ֆրանսիայի լիակատար աջակցությունը խաղաղության հաստատման շուրջ Հայաստանի դիրքորոշմանը։ Խորհրդարանը սկսել է հերթական նիստերը, պատգամավորները այսօր առաջինը քննարկել են բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրության հարցը։ Այդ պաշտոնում իշխող խմբակցությունը առաջադրել է նաև Արմենուհի Հարությունյանի թեկնածությունը։ Հիշեցնենք, Հարությունյանը արդարադատության նախկին փոխնախարարն է։ Նա ելույթ է ունեցել, ապա պատասխանել է պատգամավորների հարցերին։ Դատական համակարգի նվազ արդյունավետությունը հանգեցնում է երկրի հետընթացի առաջադրած նպատակներից եւ հաճախ հարուցում է մեր քաղաքացիների արդարացի դժգոհությունը եւ այստեղ խնդիրը միայն դատավարական ժամկետների խախտումները չեն ամենևին, այլ դատական ակտերի որակը։ Մտահոգիչ են նաեւ արդարադատության մատչելիության ապահովման ցուցանիշները։ Չեմ կարող չխոստովանել, որ վերջին շրջանի օրենսդրական որոշ փոփոխություններ կարող են հանգեցնել մատչելիության, քաղաքացիների համար արդարադատության հասանելիության խնդրի խորացմանը։ Ուստի առկա են բարեփոխումների եւ արդարադատության մատչելիության ապահովման բալանսավորման խնդիրներ։ Մարտահրավեր է նաև դատավորների մասնագիտական որակական հատկանիշների բարձրացման, պարբերաբար որակյալ կրթական ծրագրերի, առարկայական եւ ոչ ձևական վերապատրաստումների ապահովումը։ Խնդիր է դատական համակարգում մարդկային ռեսուրսների կառավարումը, որակյալ կադրերի ներգրավումը։ Սա վերաբերել է ոչ միայն դատավորներին, այլ նաև դատական համակարգի ողջ աշխատակազմին։ Խորին համոզմունք ունեմ, որ դատական համակարգի արդյունավետությունը գրեթե անհնար է բարձրացնել, եթե դատական համակարգի բյուջետավորումը ծառայեցվի միայն աշխատավարձային ֆոնդին եւ բավարար գումարներ չհատկացվեն զարգացման ծրագրերի իրագործմանը։ Տեսեք, ուրեմն, երբ որ մենք նայում ենք միջդատական գործերի, այսինքն կալանավորումների կամ միջնորդությունների հաստատման վիճակագրությունը, մենք 2024 թվականին ունենք 88% ամբողջական կամ մասնակի հաստատում ի հակադրություն օրինակ անցյալ տարվա 76%-ի, նախ անցյալ տարվա 75%-ի, 21 թվականի 77%-ի եւ այլն, այսինքն մոտավորապես 90% հաստատում ունենք եւ եթե այս տենդենսը շարունակվի, կարող է գա մի օր, որ միջնորդությունները 100%-ով կհաստատվեն։ Հիմա արդյոք սա չի նշանակում, որ դատական համակարգը դառնում է ավելի քիչ անկախ, թե սա այլ բան է նշանակում, ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ Իդեպ մոտավորապես նույն վիճակագրությունը նաև տնային կալանքների միջնորդությունների դեպքում 23 թվականին եղել է 76% բավարարումները եւ 24 թվականին 88% կրկին բավարարումները, որտեղ տարատեսակ մեկնաբանություններ կան ընդհանուր միջև, որ սա վկայում է, որ միայն հիմնավոր գործերն են գնում դատարան եւ հետեւաբար դատարանները թիվը ավելացնում են, այսինքն միջնորդությունների տոկոսը, հաստատման տոկոսը ավելանում է, ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, որտեղ դատական անկախ համակարգը ոչ միայն այնպես պարզապես արդարադատության
կարևորագույն կոմպոնենտներից, այլ նաև ընդհանուր մինչև երկրի տնտեսական զարգացման կարևորագույն կոմպոնենտներից է, որտեղ ներդրողները, եթե չիմանան, որ կա անկախ դատական համակարգ, ներդրում չեն անի մեր երկրում։ Իրականում շատ կուզեի ձեր բարձրաձայնած թվերից հետևության հանգել, որ գուցե եւ արդարադատության համակարգի մյուս մարմինների, քանի որ համակարգը միայն դատարանները չեն, այլ նաեւ քննչական մարմիններն են, ոստիկանությունն է եւ մնացած այն մարմինները, ովքեր իրավասություն ունեն որոշակիորեն գործունեություն իրականացնելու ոլորտում, այս առնչությամբ ներկայացված միջնորդությունների որակի բարձրացման գուցե հետ նաեւ առնչություն ունենա, բայց միանշանակ իհարկե անհրաժեշտություն կա հասկանալու արդյոք դա անկախության հետ որևէ առնչություն ունեցող թվային ցուցանիշ է, թե իսկապես որակական առումով այնքան են բարձրացել միջնորդությունների, այսպես ասած, խնդիրներ այլևս գոյություն չունեն, որ դրանք բավարարման են ենթակա լինեն։ Հնարավոր չի լինի այս պահին ասել, որ ես միանշանակ գտնում եմ, որ թվային նման ցուցանիշները խոսում են այն մասին, որ դատարանը անկախ չէ, բայց այն, որ մենք, ինչպես իմ խոսքում նշեցի, հստակ մոնիտորինգ իրականացնելու եւ անկախ մոնիտորինգ իրականացնելու անհրաժեշտությունն ունենք, ճիշտ եզրահանգումների հանգելու եւ ճիշտ որոշումներ ապագայում կայացնելու համար, դրանում իսկապես կասկած չունեմ։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում 3 երկրորդ ընթերցմամբ քննարկվել է պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում առաջարկվող փոփոխությունը։ Նախագիծը ներկայացրել է պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը։ Հայաստան խմբակցության ներկայացուցիչը հիշեցրել է, որ առաջին ընթերցման ժամանակ ձեռնպահ են քվեարկել, երկրորդ ընթերցմանը կողմ են քվեարկելու։ Նախագծի համաձայն զինված ուժերում արհեստավարժ պայմանագրային զինվորական ծառայության ամբողջական կայացման նպատակով սահմանվում են բանակի, գլխավոր շտաբի սերժանտի, կորպուսի, վարչության սերժանտի եւ շտաբի սերժանտի պաշտոններ ու վարձատրության գործակիցներ։ Արևմտյան պետությունների, ինչպես նաև Արևելյան Եվրոպայի բանակների սերժանտական համակարգի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ գնդային մակարդակից բարձր սերժանտական համակարգը ներառում է գլխավոր շտաբի, բանակային ուղղությունների եւ շտաբային սերժանտների պաշտոնների առկայություն, որոնք ղեկավարում են ցածր օղակի սերժանտների գործունեությունը եւ ապահովում սերժանտական համակարգի հրամանատարական ուղղահայացը։ Մենք աշխատանքային կարգով օրերս գլխավոր շտաբ պետերակալ գեներալ Երոյանի հետ շատ մանրամասն քննարկել ենք, դրա համար շատ հարցերի կարիք չկա, ուղղակի քանի որ նիստը հրապարակային էր, մի հարցի շուրջ էր ուզում, որ պարզաբանում տայք, խնդրել էի ճշտել պարոն գեներալից, թե նայեք իրականում բարեկային ծառայություն առանց ատեստացիայի շատ բարձր վարձատրվում է եւ հանրապես զինված ուժերում շփումների զինծառայողների շատ-շատերը, ովքեր նաեւ մարտական հերթապահություն են իրականացնում, այդ խայտառակ անհավասարությունից շատ դժգոհ են։ Հիմա սերժանտական ինստիտուտի ներդրման դեպքում սերժանտի աշխատավարձի չափը որքան է լինելու եւ արդյոք հավասարազոր է լինելու պայմանական ասեմ բարեկային ծառայողի աշխատավարձին, որ նաեւ մի բան մարդիկ պատկերացնեն։ Շնորհակալություն, ես թվերը հնչեցնեմ, համեմատությունը ես չեմ կարող ասել, որտեղ տեղյակ չեմ, թե բարեկային ծառայողները որքան են ստանում։ Տեսեք, մեզ մոտ կան խմբեր, այսինքն հստակ մեր պաշտոնները դասակարգված են խմբերով։ 7-4 խմբի սերժանտի համար նախատեսված է նվազագույնը 222,000, իսկ ատեստավորվելու պարագայում կկազմի 400 մոտ, ես մոտ եմ ասում, մոտ 490,000 դրամ։ 9-8 խմբի սերժանտի համար նվազագույնը 362,000, ատեստավորվելու պարագայում կկազմի շուրջ 630,000 դրամ։ Իսկ 9 խմբի համար մոտ 400,000, ատեստավորվելու դեպքում կգերազանցի 670,000 դրամ։ Պաշտոնական թերան աջակցում է Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության տեքստի շուրջ ձեռք բերված համաձայնությանը, հայտարարել է Իրանի փոխարտգործնախարարը Սաիդ Խաթիբզադեն, նշել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը կարող է իրականացվել Իրանի եւ Ադրբեջանի նախագահների նախաձեռնությամբ։ Կարծում եմ, որ այս հարցը
կարտացոլվի նաև երկու կողմերի միջև ամենօրյա շփումներում, նշել է նա։ Միացյալ Նահանգների վարչակազմը բանակցություններ է վարում մի շարք երկրների հետ անօրինական միգրանտների արտաքսման ուղղությամբ։ Այս մասին լրագրողներին ասել է Սահմանային անվտանգության և արտաքսման հարցերով պատասխանատու Թոմաս Հոմանը։ Շատ երկրներ պատրաստ են ընդունել անօրինական միգրանտներին, որոնց չեն ընդունում իրենց երկրները։ Հետևաբար մենք կգտնենք երրորդ անվտանգ երկիրը, որը կընդունի նրանց։ Այս ուղղությամբ բանակցությունները շարունակվում են, ասել է Հոմանը։ Նշենք, որ փետրվարին Սան Սալվադորը օրինակ առաջարկել է վճարել Վաշինգտոնին տարբեր հանցագործությունների հոդվածներով Միացյալ Նահանգներում դատապարտված անձանց պահելու համար։ Այս տարի Հայաստանում նախատեսվում է կիրառել ջրծաղիկի դեմ նոր պատվաստանյութ։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տնօրենի խոսքերով պատվաստում կստանան նախազորակոչային և զորակոչային տարիքային խմբում գտնվող անձինք, ինչպես նաև 2023 թվականի նոյեմբերից հետո ծնված երեխաները։ Տնօրենը նշել է նաև, որ ծրագիրը մշակվել է համաճարակաբանական տվյալների և առողջապահական ռազմավարության հիման վրա։ Երբևէ մտածել եք, որ առաջին պատվաստանյութերն ի հայտ են եկել մոտ 230 տարի առաջ, սակայն մինչ օրս պատվաստումների շուրջ չդադարող քննարկումները հասարակության մեջ շարունակում են տարակարծություն առաջացնել։ Գլխավոր հարցն է՝ արդյոք պատվաստումները վտանգավոր են, թե ոչ։ Հենց այս կասկածն է, որ միլիոնավոր մարդկանց ետ է պահում կանխարգելիչ պատվաստումներից։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տնօրեն Ստեփան Աթոյանի խոսքով անհրաժեշտ է ամրապնդել առողջապահական հաստատությունների և հասարակության միջև երկխոսությունը, քաղաքացիներին գիտելիքներով զինելու և նրանց իրազեկված ընտրությունը ապահովելու համար։ Նա ընդգծում է, որ միայն տեղեկատվության հասանելիությունն ու վստահության մթնոլորտը կարող են նպաստել պատվաստումների թվի աճին։ Համապարփակ պատվաստումային գործընթացի շնորհիվ բավականին հետընթաց է նկատվում նման վտանգավոր ինֆեկցիոն հիվանդությունների մասով, ինչպիսիք են եղել կարմրուկը, կարմրախտը, ներկայումս մարդիկ, չեմ ուզում շատ կտրուկ տերմիններ օգտագործեմ, բայց կարծես թե մոռացել են դրանց ողջ բացասական ազդեցությունը, որոնք կարող են ունենալ բարդությունները ընդհուպ մինչև մահվան դեպքեր, եւ բնականաբար մեր առաքելությունը կայանում է նրանում, որ մշտապես զգոն եւ իրազեկ պահենք մեր հասարակությանը, որպեսզի շարունակվի այն ձեռքբերումը, որը մենք ձեռք ենք բերել տարիների ընթացքում, այսինքն այն ինչ որ մենք հիմա ունենք, բարձր պատվաստումային մակարդակ, դա տարիների աշխատանք է, որը պետք է պահպանել, հակառակ դեպքում հետընթացի դեպքում կրկնակի առաջընթացը շատ ավելի դժվար է լինելու։ Նախքան որևէ երկրի պատվաստանյութ երկրի տարածքում կիրառելը իրականացվում է որոշակի վերլուծություն, հաշվի առնելով տվյալ հիվանդության տարածվածության մակարդակը, ախտորոշված դեպքերի թիվը եւ համաճարակաբանական իրավիճակը։ Տնօրեն Ստեփան Աթոյանը նշեց, որ ջրծաղիկի դեմ նոր պատվաստանյութի ներդրումն իրականացվում է միջազգային չափանիշներին համապատասխան, անցկացնելով մի շարք անվտանգության եւ արդյունավետության փորձարկումներ։ Մենք նույնպես մեր ներկա վիճակագրությունը ուսումնասիրելով նախարարությունը եկել այն եզրակացություն, այո, սա կարևոր է եւ դեռևս նախորդ հիմնականխարգելման ազգային ծրագիրը հաստատելիս նախատեսվել է, որ ջրծաղիկի պատվաստանյութը պետք է ներդրվի։ Ցանկանում եմ նշել, որ այն ներդրվեց 25 թվականից եւ բավականին հարթ ընթանում է, ու ակնկալում ենք արդեն առաջիկայում կտրուկ նվազում հիվանդացության։ Ներկայումս 23 պատվաստումը հասանելի է 2023 թվականի նոյեմբերից հետո ծնված երեխաների եւ նախազորակոչ եւ զորակոչային տարիքի անձանց համար։ Պատվաստումների կարևորությանն անդրադարձավ նաեւ Հայաստանում առողջապահական համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչ դոկտոր Սիդհարթ Դատան, ընդգծելով կանխարգելման անգնահատելի դերը։ Նրա խոսքով շատերը երբեք չեն էլ իմանա, թե ինչ է պոլիմերիտը, եւ հենց այդ պատճառով իրենց նպատակն է ապահովել, որ ոչ ոք այլևս չտառապի այս ծանր եւ վտանգավոր հիվանդությամբ։ Թող այն մնա միայն պատմության էջերում, շեշտեց դոկտոր Դատան։ Վերջին 50 տարիների ընթացքում մոտ 154 միլիոն մարդ փրկվել է դիֆթերիայից, կարմրուկից, կարմրախտից, կապույտ հազից եւ այլ վարակիչ հիվանդություններից պատվաստանյութերի շնորհիվ։ Պատվաստանյութերի հավասար հասանելիությունը պարզապես նպատակ չէ, այլ իրավունք։ Պատվաստման ծրագիրը ընդհանուր պատասխանատվություն է եւ հենց դա է պատճառը, որ մենք այստեղ ենք, որոշակի չափանիշներ եւ պատասխանատվության վերահսկողություն սահմանելու համար։ Հայաստանում 1 տարեկանների շրջանում պատվաստումներում ընդգրկվածությունը գրեթե 93% է, իսկ վերջերս ներդրված ջրծաղիկի դեմ պատվաստանյութով արդեն պատվաստվել է շահառու խմբի 13%-ը։ Ստեփան Աթոյանի խոսքով այսօր մեր երկրում իրականացվում են պատվաստումներ 20 տարբեր վարակիչ հիվանդությունների դեմ, ապահովելով բնակչության լայնածավալ պաշտպանությունը։
Զվարթ Ղազարյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին է։